Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք բժիշկ հոգեբույժ Հակոբ Հակոբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, ես նույնպես շնորհակալ եմ։ Պարոն Հակոբյան, այսօր ուզում եմ մի փոքր խոսենք Արցախում տիրող ընդհանուր իրավիճակից եւ մարդկանց հոգեբանական վիճակից։ Գիտեք, վերջին շրջանում Արցախում իրադարձությունները այնպիսի արագությամբ են զարգանում, որ հասարակությունը մեկ իրադարձությունից դեռ չավարտված դուրս չեկած հայտնվում է մյուս իրադարձության մեջ։ Բավական է նշել դեռևս մարտ ամսվա սկզբից տեղի ունեցած այդ գազի հետ կապված վթարը, որը գրեթե հումանիտար ավետի էր հասցրել Արցախի ազգաբնակչությանը, այնուհետև դրանից հետո դեռևս այդ գազի խնդիրը չավարտված սկսվեց փարուխի եւ քարագլուխի իրադարձությունները, որը նույնպես մեծ լարվածություն առաջացրեց մեր հասարակության մեջ։ Դրանից հետո վերջերս տեղի ունեցած այդ միջազգային հարաբերությունների մեջ իրադարձությունները, մասնավորապես բրյուսելյան հանդիպումը Հայաստանի վարչապետի մասնակցությամբ, և կարծես թե Արցախում բնակիչները մեկ ստրեսից անցնում են մյուս ստրեսի մեջ։ Ընդհանուր առմամբ, եթե կարճ բնութագրենք, այսպես ստրեսոգեն իրավիճակում է ապրում այսօր Արցախի բնակչությունը, և դրա բոլոր արտահայտման ձևերով մենք տեսնում ենք այսօր, թե ինչ է կատարվում Արցախում։ Պարոն Հակոբյան, քանի որ դուք էլ հենց այժմ գտնվում եք Արցախում, ավելի ծանոթ եք այդտեղի բնակչության խնդիրներին, ինչպես նաև իրենց պահանջներին եք ծանոթ, ինչպես են վերաբերվում Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև սպասվող այդ 5 կետանոց խաղաղության պայմանագիր, կարող ենք ասել կամ հայեցակարգ ասենք, դեռևս դրան որպես այդպիսին անվանում չկա, ինչպես են դրան վերաբերվում և ինչ ակնկալիքներ ունեն տարվող բանակցություններից։ Արցախում ապրող յուրաքանչյուր բնակչի համար ամենագլխավորը եւ ամենակարևորը դա անվտանգությունն է եւ սեփական հողում ապրելու իրավունքը։ Եվ ցանկացած իրադարձություն մենք Արցախում բնակվելով նայում ենք այդ տեսանկյունից։ Այսինքն ամեն ինչ երկրորդվում է, երբ որ դուք հարց ես ունենում սեփական անվտանգության հետ կապված։ Դրա համար յուրաքանչյուր ոք ցանկացած իրադարձության մեջ ուզում է տեսնել անվտանգության բաղադրիչի մեծացում, և յուրաքանչյուր գործողություն, որը ըստ իրեն կարող է բերել անվտանգության բաղադրիչի փոքրացում, դա առաջացնելու է իրա մեջ մեծ անհանգստություն։ Իհարկե այստեղ շատ լարված ուշի ուշով հետևում են, թե ինչ է կատարվում և Հայաստանում, և Ադրբեջանում, և ինչպիսի հարաբերություններ են ստեղծվում, որովհետև բազմաթիվ հայտարարություններ են հնչում, որոնք միգուցե և հայտարարություն հնչեցնողների կողմից իրենից անմեղ հայտարարություններ ներկայացնում, սակայն այստեղ շատ սուր և շատ ցավագին են ընդունում։ Այսինքն ցանկացած որևէ գործողություն, որը կարող է մեկ վայրկյան անգամ կասկածի տակ դնել Արցախի առանձին լինել, Ադրբեջանի կազմից դուրս լինելու այդ խնդիրները կասկածի տակ դնել, այստեղ մեծ ուզումնալից վիճակներ են առաջացնում, որովհետև Արցախը երբեք չի եղել Ադրբեջանի կազմում, և այստեղ չկա որևիցե մեկը, որ կարող է մեկ վայրկյան պատկերացնել այդպիսի հանգամանք, ուստի այս իրադարձություններն են, որ անհանգիստ վիճակ են առաջացնում մեր հասարակության մեջ։ Հասարակությունը այսօր Հայաստանի Հանրապետության իշխանություններից որպես իրենց անվտանգության հիմնական երաշխավոր, որը եղել է 30 տարի շարունակ, մենակ մեկ պահանջում էլ, որևից է գործողություն չկատարել, որը կարող է կասկածի տակ դնել մեր անվտանգությունը կամ կարող է հարց առաջանալ մեր Ադրբեջանի կազմում հայտնվելու վերաբերյալ։
Այսօր պարոն Հակոբյան աշխարհակղական այնպիսի գործընթացներ են տեղի ունենում, որի նպատակն է կարծես թե Արցախը կտրել հայկական ամբողջականությունից, այս պարագայում ինչ քայլեր են ձեռնարկում Արցախի իշխանությունները եւ արդյոք ճիշտ ուղղության վրա են աշխատում նրանք։ Գիտեք, Արցախի իշխանությունները բազմաթիվ անգամ եւ ամեն առիթ օգտագործելով նշում են, որ որևիցե կերպ չեն պատկերացնում Արցախը Ադրբեջանի կազմում, եւ սակայն որևիցե գործողություն հակազդում այդ ուղությամբ մենք կարծես թե այդպես առարկայական շոշափելի չենք տեսնում։ Վերջերս տեղի ունեցած հանդիպումից հետո նորից հնչեցին հայտարարություններ, որ Արտաքին գործերի նախարարի շուրթերից հնչեցին հայտարարություն, որ այս հանդիպումները երևի թե վերաբերվում են Ադրբեջանին եւ Հայաստանին, սակայն մենք ունենք մեկ գիծ, մեկ կարմիր գիծ, որ Արցախը երբեք չի հայտնվելու Ադրբեջանի կազմում։ Սակայն կարծում եմ, որ սոսկ հայտարարությունները չեն կարող հասարակության մեջ հանդարտեցնել այդ անհանգստությունը, որը այսօր կա։ Ուստի հասարակությունը այսօր իշխանություններից պահանջում է ավելի գործուն առարկայական քայլեր, որոնք հույս կներշնչեն, որ այո, այն կարմիր գիծը, որը մենք հայտարարում ենք, նաև կարողանալու ենք այդ կարմիր գիծը պահպանել, որովհետև մեկ բան է հայտարարելը, մեկ բան է ուղղակի գործողություններով դա պաշտպանելը։ Պարոն Հակոբյան, այս ամենը հաշվի առնելով, վերջերս լուրեր էին շրջանառվում սոցիալական կայքերում, որ Արցախում սկսվել է ստորագրահավաք Ռուսաստանի կազմում ընդգրկվելու համար, ի հակադրում են Ադրբեջանի կազմում լինելու։ Արդյոք սա համապատասխանում է իրականությանը եւ որքանով են այս լուրերը հավաստի։ Մի քանի օր առաջ Facebook-յան օգտատերերից մեկը ուղղակի իր անձնական Facebook-յան պատում այդպիսի միտքեր արտահայտել, եւ կար զարմանալիորեն դա շատ արագ սկսեց տարածում գտնել։ Հասկանալի է, որ Արցախում բնակվողը այդ հայտարարությանը անտարբեր չէր կարող անցնել, որովհետեւ դա վերաբերվում է իր կյանքի անվտանգության բաղադրիչին։ Անհասկանալի է, ինչու որոշակի ուժեր եւ լրատվական միջոցներ սկսեցին տարածել այդ ինֆորմացիան, որ սկսեցին գեներացնել տարբեր մտքեր, որ Արցախում բնակիչները ուզում են հրաժարվել Հայաստանից, Արցախում բնակիչները ցանկանում են մտնել Ռուսաստանի կազմի մեջ։ Իրականում Արցախում բնակվող յուրաքանչյուր անձ հասկանում է, որ ինքը ունի մեկ հայրենիք, եւ դա Հայաստանն է, եւ Արցախ Հայաստան դա մեկ միասնական հայրենիք է, եւ որևիցե մեկ այլ ալտերնատիվ տարբերակ երբևիցե Արցախի բնակիչը Արցախում ապրող հայը չի կարող ընդունել, եւ մանիպուլատիվ հնարքների միջոցով սկսեցին շահարկել այդ հարցը, որևիցե ստորագրահավաք Արցախում չի իրականացվում։ Այս իրավիճակում առաջ բերված մի թեզ էր, որը չգիտես ինչու տարօրինակ կերպով շատ մեծ տարածում եղավ եւ մի քանի օր է, որ դարձել է թոփ տասնյակի գլխավոր լուրը մեր Հայաստանի այս կողմը մեղադրել։ Այն ուժին իրականում այդպիսի որևիցե մի գործընթաց չկա եւ կարծում եմ եւ չի էլ կարող լինել։ Պարոն Հակոբյան, Արցախում ինչպես կգնահատեք խաղաղապահների գործողությունները, քանի որ Ադրբեջանը կարծես թե մանր քայլերով առաջ է գալիս, փոքրիկ բարձրունք, գյուղ եւ այլն գրավելով, արդյոք այս պարագայում խաղաղապահները իրենց դերը կատարում են ամբողջությամբ։ Այն որ 1.5 տարի շարունակ արդեն այն 44 օրյա պատերազմի հետևանքներից հետո այսօր Արցախում ապրում է ավելի քան 120 000 բնակիչ, դրա հիմնական գրավականներից մեկը նաև ռուս խաղաղապահների առկայությունն է Արցախում, որոնք մեր պաշտպանության բանակի հետ մեկտեղ իրականացնում են մեր բնակիչների անվտանգ ապրելու գործառույթը։ Իհարկե Ադրբեջանի այդ բոլոր ուժերը եւ Ադրբեջանի քաղաքական իշխանությունը իր առջեւ ունի միայն մեկ նպատակ. ամեն ինչ անել, որպեսզի հասնել նրան, որ ռուս խաղապահները դուրս գան Արցախից եւ նրանք կարողանան վերջնականապես փակել Արցախի էջը։
Այդ իրադարձությունները ինչ-որ տեղի են ունենում, իհարկե դրանք տեղի են ունենում եւ դա մեծ ազդեցություն է ունենում Արցախում ապրող բնակիչների վրա։ Սակայն կրկին տարօրինակ է, որ այդ ամբողջ իրադարձությունների մեջ մենք մեղավորը նշանակում ենք ոչ թե ադրբեջանական կողմին, որը այդպիսի վայրագություններ է կատարում, խախտում ցանկացած պայմանավորվածություն, այլ սկսում ենք մեղադրել ռուս խաղաղապահներին, որ իրենք իրենց գործառույթները լավ չեն կատարում։ Խաղաղապահ անձնակազմը, որը գտնվում է Արցախի Հանրապետությունում, շատ լավ հասկանում է իր գործառույթները եւ դրանք իրականացնում են, եւ կարծում եմ, որ դա մեր շահերից չի բխում, որ մենք խաղաղապահ ուժերին սկսում ենք քննադատել, կարծեմ վերջերս նաեւ միտք այդպիսի գեներացվեց, որ պետք է ինչ-որ քննություն կազմակերպել, թե արդյոք խաղաղապահ ուժերի իրենց գործառույթները կատարում են, թե չէ, որովհետև ելեմ կրկնում, Ադրբեջանի Հանրապետության գերնպատակն է որակազրկել, բարոյազրկել խաղաղապահ գործունեությունը ռուսական կողմից և հասնել, որպիսի ռուս խաղաղապահներին դուրս բերել Արցախից և վերջնականապես հայաթափել Արցախը։ Պարոն Հակոբյան, Հայաստանի Հանրապետության և Թուրքիայի միջև կարծես թե ձևավորվում են ինչ-որ հարաբերություններ, որին կարող ենք անվանել նաև ինչ-որ չափով նաև դիվանագիտական։ Այս պարագայում հնարավոր է սա Արցախյան խնդրի լուծման պարագայում խոչընդոտներ ստեղծել։ Կարծում եմ, որ Թուրքիան Ադրբեջանի հետ մեկտեղ ունեն մեկ գերնպատակ՝ ընդհանրապես վերացնել Արցախի Հանրապետություն, ընդհանրապես վերացնել Լեռնային Ղարաբաղ հասկացողություն եւ փակել այդ էջը եւ Արցախին նշանակել Նախիջևանի բախտ։ Այսօր կարծես թե նժարների երկու մի կողմում դրված է Արցախը եւ Հայաստանի Հանրապետությունը, մյուս կողմում դրված է Թուրքիան եւ Ադրբեջանը, եւ մենք այս գործողությունների ընթացքում պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մենք ուղղակի նժարի վրայից վերցնենք Արցախը եւ Հայաստանի Հանրապետությունը, որովհետեւ ցանկացած գործողություն Թուրքիա եւ Ադրբեջանի հետ մեր գլխավոր պայմանը պետք է լինի չվնասել ոչ Արցախը, ոչ Հայաստանը։ Իհարկե հարաբերություններ ստեղծել հարևանների հետ, դա ցանկացած երկրի հիմնական գործառույթն է, այդ թվում նաև Հայաստանի եւ Արցախի, սակայն մենք պետք է հասկանանք, թե այդ հարաբերությունները ինչ գնով ենք մենք ստեղծում։ Մենք պետք է, իհարկե խաղաղությունը շատ լավ է, սակայն մենք պետք է հասկանանք, թե այդ խաղաղությունը ինչ գնով է մեզ տրվում։ Ամեն գնով հասնել խաղաղության, դա մեր պարագայում ընդունելի չի, որովհետև երբեմն լինում է խաղաղություն, որը ավելի վատ է, քան պատերազմը։ Ուստի մեր անհանգստությունը կայանում է նրանում, որ չվնասվի մեր այն գեր գաղափարը, որը 30 տարի շարունակ հայը ապրել է դրա շուրջ, եւ այդ գեր գաղափարը դա Արցախի Հանրապետությունն է, Արցախն է իրենով, եւ եթե այդ հարաբերությունների մեջ պետք է մենք վնասենք դա, ապա կարծում եմ այստեղ մենք մտածելու բան ունենք։ Պարոն Հակոբյան, թերևս եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը, այս պարագայում այժմ ինչ է անհրաժեշտ Արցախցուն ավելի ապահով ու հանգիստ ապրելու համար իր բնիկ հայրենիքում։ Առաջի հերթին դա անվտանգությունն է։ Արցախցին ապրելով Արցախում նրա գեր նպատակն է ապրել անվտանգ, որպեսզի իր երեխաները ապրեն անվտանգ։ Այդ անվտանգությունը պետք է իրականացվի մեր պաշտպանության բանակի եւ ռուս խաղաղապահների սերտ համագործակցությամբ, երկարատև համագործակցությամբ։ Այսինքն ցանկացած գործողություն, որը ուղված կլինի այս երկու սուբյեկտների վերացմանը, բարոյազրկմանը, նշանակալիության իջեցմանը, դա ուղղակի Արցախի դեմ կատարվող գործողություններ են։ Մենք պետք է կարողանանք ինքներս, օգտվելով ռուս խաղաղապահների ներկայությունից Արցախում, որը բացառապես մեր շահերից է բխում, կարողանանք պահպանել անվտանգությունը։ Եվ մյուս հանգամանքը, որը Արցախին պետք է փրկի, դա որպեսզի մենք կարողանանք որքան հնարավոր է շատ բնակիչներ եւ բնակչություն ունենանք Արցախում։
Այս բոլոր կոչերը, երբ որ մենք համախմբվան մասին եւ այլ խոսում ենք, այս ամենը պետք է բխի նրանից, որ ամեն օր մենք պետք է տեսնենք Արցախում հայի թվի ավելացում։ Եվ այս պարագայով միայն մենք կարողանանք դիմակայել այն մարտահրավերներին, որոնք այսօր մենք ունենք։ Շնորհակալ ենք հարցազրույցի համար, պարոն Հակոբյան։ Շնորհակալություն ձեզ նույնպես։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք բժիշկ հոգեբույժ Հակոբ Հակոբյանի հետ։ Կհանդիպենք։